Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Հելանք փիստրակոց էր, պայթում փիստերի։ Մենք գիտենք ուշեբնինը։ Ահա որ էր էլի վիճակը։ Վախից վերթրանք մենք պատկացինք երկրաշարժը, բան չպատկացինք որ տենց տրակոս կլինի։ Երկինքը սևացած այդ ձևի։ Արդեն պատերազմի պահը զգացինք, որ էդ արդեն պատերազմը։ Հասցրենք ենք, որ երեխեքին հանենք տեծ, էլ չենք հասցրել ոչ մի բան։ Մենակ էդ եմ հիշում, որ երեխեքը մամ վախում ենք, ամուսինս վիրավոր էր, չէր կարում շարժվել, ինքը համարա չէր ճանաչում ինձ, էլ է անգիտակից։ Մենակ ասում ենք, լսում ես գլխով էր հանում։ Հիմա չենք ունենա այս վիճակը։ Մի ուրիշենից դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։